բաժակները պերձանք, մնաց վազեքս։ Անուշիկ ջան, անսիկ լթերու, անսիկ սիկ չեխական է, 14 բան է թլաշը, իշկսեմ, սիկ էլ խաշտերինք, տես, ես սաղ ձերկի աշխատանքը, գիրիք այ ասոնք ամբողջպես ձերով հատատ տաշած է, սորմար, մի գիշեր Մոսկվայում հետ եմ կանգ, բիտս է սարան ես։ Մամ ջան, սագի յուղ ճարը։ Չէ, աղջիկ ջան, ճայլամի յուղ ճարը դիկ կոգնը սայլուգան ես։ Այդ անդեր Մոսկվան էլ ընբես ծուրդեր ու ընբես ծուրդեր, բայց ես շամը վեցից արդեն գումի դուրը կանգնած էի, հենց որ դուրը բացին մտանես։ Ոնց սրա համար մի գիշեր կանգնել եք։ Էշն ինչ գիտեն ուշն ինչ, աղջիկ ջան, երգի եմ սել է, երգիր, 30 մանետ կուտայինք, կոբալտից Մադունյա սերվիս կարնեինք, բան 14 պերսոնաժ, այդ օր ինչպես լավ լուստրակար չես պատկերացնել, հերթ իրար կուտես, հերթը կանգնա, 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 հասավ, թե չէ վրես պրծավ, կսեմ աղջիկ ջան, քայչիկտը չկա, կսեմ նետու, հա վաբշե նետու, կսեմ ետ, կսեմ պայես տաշի, կրապատայի մնացել է, կսեմ ետ, այնքան գուլա է, դու չես պատկերացնել, բայց ես էլ լավ, ինձ դուր ակարդես, Չավայ, աղջեն, այն կանֆետի լոտկեք նուր անի, հը? Որ է, այն որ… Այն մեկը պտի էլ դպես լոտկա ես, կանֆետի համար ես… Այն որ ջղայնացակ ու տվեցիք սոսի գլխին ջարդեցիք, այդ… Հը բդուկնի ես, հա, կեզ էլ տանկնիտ պտիս էլ, չեր կրնա մի ուրիշ բանտայի գլխուն սանգել, պտի կապ սոս չեր… Այլի ես… Մանդ է… Դու ինչ կաս գնաս կյանքից, շապատորը, լեննագան Մոսկվա ռեյսը գնստեինք, գերթայինք ու դիզ այլոպորտից ծումի դուրը յատեջը գումի խանտանը, ան արև դուրը մսե, որվամ 100 մանետ փող կարնեինք, հիշեմ գա, ծումից սովետական խրուստալը կարնեինք, տանեինք է գումի դուրը, տալկատկեն էին չեխականի տերը, հեբա, ոբեխեզեով, միլիցով, սաղ առած էր, հեբոր ետ կուկայք, սամալոդի մեջ լիկը չամադաններ աբրանքը լիկը, բերեիկը գրողների միություն, թանք, թանք կուտայիք թմվեր աբրանքս, թաղ եմ Գորբաչովի գրողը ես, կային չխ Համի ետ որ բիզնես կսեն, յանի մենք սպեկուլը անդեինք, ասոնքը բիզնես մենք են։ Այլ անվակները, սուկարարը թուխնինչ ես, ադիկ էլ չկա, Մոսկվայից կբերեինք, չենք համշոր օգտագործենք, սալֆետքի տեղը տնենքը սեղնին, սուկարարը պրավդատ հետ կօգտագործենք։ Է, Անուշիկ ջան, կյանք եմ սե, այդի կյանք ես։ Վերդ ես վերևը լավա։ Հա, վերևը պրձանք, բոժե մոյ, հա, չարիստը, արիլը, կայ սակնոցով է լավ չեմ դես, դիտ ինչ է գրեր, ռուսեր են է գրեր, արդիկս, բոժե, յանի ինչ է, աստված մասին է։ Չէ, բիժուտերի է գրեց։ Բուժե դերյան է, հա, վարդիկս բուժե դերյան, այդիկել են վարն է, այդիկել են տուրնձի, Չայնիկ չէ, աղջիկ ջան, թեյնիկ, թեյնիկ է, դու լեքսես, թե ուսանով ես, հա, ճիշտ կխոսիսը բե, հետո էլ իմ լիսիս վրա, սաղըտ կխնդակ, ձեր կարմիկ յանի սխալ կխոսիսը։ Բայց ով ոց իծ աղրտիկին ջեմա, սոս ամենում ձտ պարապում ագյումրի էր եմ, որ լավ խոսիսը։ Միա, սոս իրանի շատ գիտեր, որ կեզ է կպարապե, հա, դեր մաժան դեր, սոս կպարապե, տաբերիս լիզոն, բերե հասցրել եմ դարերով, որ ձեզի փոխանցեր դու կնդի ձեր կարմիկ, դե, վարդիս ադամաններն է, գորնան ես վարդիս, բիլազուկ, երկու հատ պտեղնի, ես մեր, սիկ երկու սլավ է, են վզնոցը կոճակներով, վզնոց եսպես, ես, սիկ էլ պլուս, հանգջողներ, անգջողները մի հատ է, սույք մի է,
Asim mek yegotu de be. Kavaş. Tekele uçka. Kelegra zarterit meca şekerle badayın de mesela. Metin çim im zarteri meç bir günayım. Anuşik can. Bolor selki de gotu selkiz makur çes. Burane he? Sa, burane. Elim amacak. Kezi hazara kamısını. Çenço, leylon, mora, dadona, mitus, korteriz, ters kesta ya. Grip tamar antes. Hiç? Hiç, dik plaskas tu fenim anı pari. Çıka. Gıda aş, ha. Gıda en vor im ileri meçer. Hıntam nişek ha, vor gıdank. Plustan en. Ben evim ya. Ver, çınava. Çidim. Kakuzus tas madet mom tartsına varı. Mege ham geşes ham gordunu çidis. Asla kuhya. Ah çikcan parak keçpe parak. Sorumlu yek ankam çaş geniş. Hol potanip çiz peret kartolu. Poh ek tresor poh para. Askın askın. Bet naik inç barak. Ami hat naik tapan suma. Kim biligam? Doktor ekne. Sosikçen o vayrin için doktor gibi inç. Kine tıkacan. Kuzem sevur. Kartoli ambohç vitaminleri anes kabeci tagli. Aske baske. Sungur çek değilim epetk. Zerkiz kipan çiga. Or kartol çides kaçpel. Kız biz haşe. Hedo kaçpel. Basmik tapakken. Kız biz haşe. Kaçpe. Hedo tapke. Çin. E tut el kalini. Sosik can, elinki surin hos kiyet ki tapsın. Dur ne sor kıtse des, teyiz bizi kaşemi sen, sen mi? Oraya elem kıtam gülük mülük ne dedik, cahatım ilk doğru kırın mı? Laf, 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 sosik can, laf. Kını, parke, parke takacan ya. Hani, ah çiğin ha, çayları haye. Kısor bir, kamaz. Kamaz, kısor değil. Çimana namut pançı ho. Anuşcan. Kara çin urane. Վերջացել է, սոսին ասեք թող քաղի բերի։ Քաղ։ Ինչպես քնած է աղջի։ Ինչ քտի է թա քաղի բերի։ Նաբուսուր կքնի, չէ՞։ Ես քչի էլ կարա սնջի, չի սնջի ու լավը չփակս։ Հա՞։ Մի անգամ հազի մեգում էդ կսնջի, իսպես մեգում էջ։ Համը իգվա թարա որ նաբուսուր կեսարս կոկար։ Ես բանկ ենեի, ոտերը կլվայի, դու մասաժ կենեի, հբե։ Վերջում էլ ջուրը կխմեիր։ Անուշյան բանը սիրտ է, վիզը չտած։ Սոս, կնիգիտ լոջավ արդեն ելի մեր, ելի մի լավ ծենցել է, հելի կեղավ, յա, կա քեզ է դեմայի տղա, շուտ էրա, հելի լավ։ Մամ, ինչ եք Անուշնուսի, կդորում սկուշկչ պե, որ մատը թանգար չը կտրես, ես ճասպեն առավ սարգեց կլխուսի, ա։ Ով Անուշը? Հապ չէ ես, ուսիք իրամ որ թայն եմ, իրամ մոր նմանը մեն պամբելը սեցի է, դու պտիսպես ծեցը, որ ծերությանը Անուշի սարգելուն չես հավատա, որ մերը սուտ կխոսա հավատասկա, հա? Աշս եպ պտի ես երթամ նաբույս կով պարգել պրծնեմ ձեզ մե, եպ! Նաբույս հազար անգամսի, դու որ խմած ես ընձի մի մոտեցի, էրեխը սայլուկ կծվյանը մծվրեցի, Ամբող չորերս պես գունամ, գունամ, գունամ. Ախր մամջան, ախր իմ կնար մայրիք, ծավ ընտրան, ախր ինչ ես դացում, ես ոկո թշտամ ինչ է։ Չի դեմ գունամ։ Մամջան, կուզես գնանք սենյակ, սոսի ինձ ծեցի։ Չէ, ես վե կնիգ եմ, ընդի զոյեր պետք չեն, երես սպադոշ է տարել։ Հբա, կիսուրս գիտես ինձ ինչքան է սարգել, էլ բանտեղ չեմ դրե, հեչ։ Միայն հոգիս է նուր, մնացել սոսիկ ճան։ Անուշ, ընդմիջումը պրձավ, դի ենչ,
Ելի աղջիկ ջան, ելի գնա գրիշկ, բանը բերիշ, կանաչին։ Մամ ջան, ես կգնամ կբերեմ, Անուշը թող մնա։ Կայդ հոլու սայլուկ չես, ես ղյամատին, ինչը քեզի դուս թողրեմ մեջած տերես իրա, մեղք է սատը ջան կմլից։ Գնա, գնա աղջիկ ջան, գնա բեր, սորի զուր հարց կուտանք, հա, գնա, գնա բեր, ծավ։ Մամ ջան, ես կգնամ կբերեմ, համ էլ մաքրոտ կշնչեմ, ֆիզարիատ կանեմ, բան կանեմ կգա։ Հա քեզի կսամ սիծեց։ Անուշիկ ջան, հողով կբերեսը, տնենք սեղնին, համ սիրուն կեղնի, համ էլ ցուրտը չի տանի։ Ցուրտը տանել ախրտիկին ջեմիկ, սոս այնքանը սիրում է իրա խոտերը, տուն ա սարքել տոպրակից, լույս ա վառել, որ համ ցուրտը չտանի, համ էլ վիզ լինի։ Ուդեմ իմ տղին ես, բայց տեսնես կա ավանդույթները ինչ կպայ իմ տղին։ Գնա, Սոսիկ ջան, դունը որ կուզես մաքուրոտ սնչես ենա, ֆորտուշկեն բաց, կագնե մաքուրոտ սնչի, հետո դրած ֆիզայատ կելիս։ Լավիլի մամ, ան, տնտեսույն ինպես կեղնի, թե կանաչ եղած դիչ որ փողտան կարնի բեր։ Բայց Անուշ ինչ ուղարդինք մամ։ Սուս մնա, հա։ Հի, ինչ ես կսոսիկ ջան, որ կրիշը կով կպահե։ Հարևանները անդենի ենքան նախանձեցին ենքան սին, հա ես իմ ինչ շուխուրդերին, հա կով է ձենք հանեքը թերքի, հա լամբակները, կես հալալ կատ կխմենք, կեշեր, հա կեշեր։ Սոսիկ ջան, կսեմ, ես տարի խոս չպայեն կրիշը, հա կսեմ դոնք ձեն չեն հանեն, շատ մակուրտ են տանուներ են, համ էլ դու լավնեն է, որ ին զիբիլը սեզոր լծես թե մեկ ուտեն, Անուշի պես։ Մանուշ կնի, Անուշին հանգիս թող էլի, քանի ես ու դուենք ասում, Անուշին հանգիս թող, համ էլ այդ միլիցեքից հազիվ ենք պրծել, մի բաժակ կաթ ենք խում, մի վեդրո քթերներիցս գալիս են, կամ այդ առավոտները, գնա, այդ կովիտակը մաքրի, տարարած ասա այդ կոմայքի խոտը լավն է, տար ընդեղ Սոսիկ ջան, մոռացել ես։ Պապի դապնջի լավը քեզի կսազ։ Գաբրի մամ։ Անուշի քսե գավ։ Անուս է սեղին դիրաչի ջան։ Այ ամրես, ամրես։ Շատ, չէ լորել է քորնամ, ես կայս սուրդը տար։ Չէ, ուղակի։ Ան, կայս ինչ կանաչի, հա։ Սոս չեն չեն ճանչի, սիկ ինչ է։ Սոս ամբորը, սոս նացանել։ Նենց լավ, նա շատ Անուշ հոտ ունի, թե են սարքում սրանից, ու ախտահանող հատկություն ունի, թունը որ վատ հոտ ալի, ինով Սոսի մի անգամից վարում ա, չորացնում ա, ու սենց Անուշ հոտ ա տարացնում դունը։ Որ կաղթարը, կեզպես վիրուսը, ինչ գործուն է մեր տան մեջը, ծակուտ մամս կցանել մենակ գիտես, աբրիս Սոսիկ ջան, աբրիս, տեսնիս կա աղջիկ ջան ինչ ավանդաբար, տղա եմ դաստի արագել, հդա, բայց ես չեմ իշը գիտես, որ Սուսամբարս պես հետո կչորցրներ, ուն բանքեր, տնենք կրագի վրա որ հոտտա, չի դեի ես, Սոսիկս պաստորըն մեր ազգային տրադիցիաները պես կզարգած դեպ դիվելով դու։ Ինչ կեն է։ Ադե քո գործը չէ լավ։ Հբա, հբա։ Մամ ջան, ճիշտ ասած այն տվածը ղանձիրը դրեցի չբռնեց ես տարի։ Հա։ Դա Սուսամբարը բռնել են լավ ինչ եղի որ։ Սուսիկ ջան, ասո չորից շունից սսոք չոր չեն։ Չորը դու որ բան են, որ չեն մամ ջան, մենակի վրա ցածնա մնացել, մամ ջան, չորը չունեմ։ Դու հոգի խորն եմ, Կատասյան ջան, հաստատ չորցրած կեղնիս դու։ Լկեցի աշենք, ուր ես տերը։ Ուր ես տերը։ Սոսիկը սա մի անգամից սալա չունիմ ես։ Ուր ես պահել։ Մամ ջան, ոչ մի բաներ ոչ մի տեղը չեմ պահել։ Չէ բենց կեղնի լավ։ Մամ։ Ավանդե սուս։ Ես ատնենգը։ Վար։ Բայց ինչ է։ Մամ, այդ խոտա, ուղղակի խոտա։ Կապ չունի սրա հետ, այդ համենը։ Տղա ջան, մամատ գիտե որ Սուսամբարը խոտ է, իշուցակ։ Խոտ է։ Հա։ Այ լավ էլ հոտ կուկա գիտես։ Շատ լավ էլ։ Հելը ուր է բանը, խնգամանուր ուր անիգ է։ Անիգ է։ Հելը լուցկին տուր աղջիկ ջան, տուր։ Լուցկին ուր է։ Կավայշ, երկու հատ լուցկի ունինք։ Դե պրծել ա երևի, մամ ջան,
Թոմին հետո կբերեմ միացում։ Սոս ճան, ես ու Անուշիկ եմ, ես հոշ ինվենտարիզացիա ընկեր է և երկու դու բուցկի կաշ, ինչ սոր ճարթած ոտկը մտավ մեր տուն, մոտս աբրանք կգորի, ուրա։ Մամելի սկսեցիր, Անուշտ է դուցկին ինչ անելու։ Կա ինչ խինչ ինչ, հեջ որ չէ, կտանի ժամի դուրը կծախ է, մանել մումին արեղ տուրկեն է, ես գիտեմ, հատ է, հեջ որ չէ, մաշուտքի փողը կհանե, սոսիք, հելա, ես խուզարկեմ, թե դու, հելա, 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 Թե չէ բել չուրես անդերը, ուր տեղ է պահելը, հելը կել է, կել են թարավ հանը, հելը կել է թարավ, կել իմ կել, կիտես չեմ կել։ Ա, մայ իմ բարացել է, ես եմ առավոտը լուցկին դրել էի բտեղ բարցի տակ, ասեցին, որ լուցկին, որ դնում ես, վատ երազներ չես տեսնում, վարում տանում է, լուցկի դրա համար է դրել։ Դղա ճան, կո ամենա վատ երազը, անես չոմալակ ընգացավն է, հասկցավ Moritz gepae. Mami si schätzi kies. Mami suri mala. Bis sargatseleng mit traditionelle schat. Mam denanit schat mi lispiti mit der kovischnek padvarne disinfektion nek mam. Lok nach du ora. Am. Alo schigle. Lasche. Schat pikashi. Շատ մի քաշի մամ ջան, պետ հազաստումա շատ մի քաշի։ Հավանը գիտեղը դա այտեղա, յա, թոք կտորմ սուսան բարվենք, յա։ Իսին կրծե հետիկ լավ է, թոք էր նա պրոխերին է լավ, էլ չեմ ես հետև վիստիբուլ առապարատին ինչ հարմար էդիք։ Մամ հարցրա, զուկլը վարվումա։ Այսպես, լավ է սուսան բարես։ Ինս էր տան։ Ման տղեքը գրուխս կջարդեն կտաս, հետ պտի իրարի դիզինֆեկցիան էին։ Ճնսումս ելավ, հա։ Ոյ մո, ինչ ես անում։ Դու։ Ինչ ես անում։ Լվ, հետ ես տրում, ինչ է մանա թողստեր։ Պատպատի շուն ասել է, բայտեպիցս մանա։ Ոչ ես տող մնա։ Ես մի տաս ռուպ ես գգամ։ Նաբուջան, տեստիս գյան, մուսաներ ընձի տավաճանել են, այթե Անուշտ է հուշտեր է, տեստ, դու տեստարի, դու իմացար է սոր սոստ ընձի հինչը սամ, այչի խնդավայի հավ, սա որ մամա գիտես, ես եմ ես տան տղամար, կա ինչ խետ Անուշտ տամարը մը դեղ դոշ, տեստիս գինչ խեմ է հեգապոխելու, կուզե իմ տղին իմ ձերից արնի։ Կանչի կնդավ է, պես է բանք էր իը, հա, կսե կուզեմ ձերից դարնի իմ տղիս դավ, Բարը ինչ է դուրս եկավ, գիտես պես նողս կերտը կարկավար։ Վզվեց չեն էլ իրանց գովազդները։ Գովազդ չի, դիմ հրեշտակն ես, ես կո ասպետը, մեզ ոչ ոգ չի բաժանի, կոսը։ Հավայշ, կա է սեն ով է, ով ես իկ ես կերը պճացած։ Ինչ եք վիրավորում, ով պիտի լինի սոսը։ Եա, թմ ինպես կվիրավորեմ, որ տասը խիրուրկ իրարետ կարետ շկրանատ, վերկերետ կարետ։ Սոսը, թե ես իմ տղին չեմ ճանչ է, հա։ Սոս դու հետքան գրելի մանաշ, ընչի պնի հինգ տարի ռեկտորի տրանտակ պոլի պալաս աշխատեի։ Հավայի, սե, եկա սերոշի կսե, սայլի գանդերը, չի սետ է, մենց կնիգ եմ արդեն,
տուն հարս ունիմ։ Լավ, բայց սերոշ, սերոշ, ամեն պոետեսույի եմ, մեզ քո խարջը չեմ։ Իսիկես, կդիրը սարովոտովակի, բիկիշ կնա դատախետ դրա համար չէ հիազկանում իչ ոկոցում։ Ոչ ինչ կո երկտողն ամեն ինչ բացատրեց։ Ինչ երկտող։ Ինչ ես համեստություն անում, սոս որ կարդացի չես են սիրտս մի տեսակ եղով, սոս մի անգամից դպրոցի հիշեցի։ Որ իմանամ սենց լավ ես զգում քեզ, ամեն գրեմ այդ երկրորդից։ Տեսնից կետանուշի ինչ կերևակայի երկում։ Իրենք է թվա թե իրեն է շանտեղ թնողկա թե իրարենք է։ Ընդեղ ուր իմ նման ալվան վարդ կա, ուր իմ նման հանջար պոետ կա, անուշնելում շուննա։ Տեսնից կերանց կպարանց պես մարքրիտերս պես կթապեն վարշ։ Ասա որ այն գլխից էլ դու իմ խադրը չես իմացել, հա? Մտքով դերպեք չի անձել, թե ես էլ եմ, կնիգ եմ, կնչություն կուզեմ, սեր կուզեմ։ Հլնձի աշը, ես տարիքիս աշը, բուրը թոր սարգես, պրետ կտապեն վարշ։ Որացել ես որ ամբողջ Շիրակի դաշտավայրի կնտոնցը դու իմ բարեմատությունով ծալած ունեն։ Անպաշար, կա բաղնիք եղած նինչ էր, որ ձմիշկ տաներ օպչի, ուշի լաշ էր աշին։ Ամբախիքս, ինչի ես դուրը բաց թողնում, բայց չես վախենում, որ գողը կարողան ներս գա ու քեզ նեղացնի։ Սերոշ ժամ, որ քեզի պես հարևան ունեմ, էլ ինչի պետի վախնամ, որ դել ամոտ էյա, չես է դեմարդ ունիմ, ամոտ էյա։ Սես ջեմիկս, խնդրում եմ իմ այս հարցին պատասխանի, ես ինչի պետի վախնամ հազար տարվա մերելների, կամ ինչի պետի համաչեն։ Սերոշ ժամ, կինես հարցեր Իս գողերիս չես վախենում, դու ռբաց ես թողել։ Լեղիս հենց նոր պադրավ, սա ինչ ես եգե։ Հիչ, ասը տեսնեմ Սերոժը ոնց է։ Լավ եմ, լուսի։ Իյը, լուսը, տեսար ինչ խե, դեք էլ է, մարշը տվանք էյա։ Ինչի, Սերոժը քո բրոշկ ենա, կպցրել ես դոշի տու պահել։ Սերոժ, են որ զապիսկայեր է գրել, ես համաձայն եմ։ Լուսիկ, լոջար արդեն, կարքսեր կնա ինչ կուտես է աղջի, իյա։ Ջեմի, ես ստեղից մենակ չեմ գնա։ Կա ինչ կտեղ։ Սոս, ինչ այլ է, իրսը մի տեսակ ես, ինչ։ Բայց ինձ հավես ասեց ուրեմ չեզ ես։ Հեմանոլի իշը։ Կյանքս, վերջապես հասկացար, որ ես եմ հանգելոչիկը։ Դե շուտ արա ժամանակ մի կործրու սրատանից հանգել։ Բարձրին, համբերությունը չապ ու սահանում։ Բարձրինջանելի խպտա։ Էդ ուրեմն զապիսկով կարողանում ես սեր խոստովանել, բայց հենց բանը խոսքից գործին է հասնում, մի անգամից խորը սկում ես, հա այդ տղա։ Բարձրի, Բարձրի ջան, դու գնալի խնդրում եմ։ Ես դու գնացողը չեմ, Սոս ջան, ես եկել եմ զապիսկի պատասխանը տալու։ Ես ինչ որ հարց եմ տվել, չեմ հիշում։ Չես հիշում, իսկ ես լավ հիշում եմ, ու եկել եմ պատասխանել ու ասում եմ, այո, ես, ուի, դա։ Համարցակվես ամուսնուս կպնել այի այլանդակ, ինգը քո ճանաչաս տղերքից չի։ Դե մանքրում ես տեղը ծխոնքը, որ ճանաչեն վերջապես։ Լավ, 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 լի միրոպ է բարձրի, գնա տուն, դե չէ գիտեն, չէ քեզ ինչ կանել։ Ինչ կյանք, դե արա, շուտ արա, դե, այդ չի բաններդ հերոտ ար ամուսնուցս։ Անուշ աղջիկ, այդ չի բանի պատասխանը դու դեռ կստանաս։
Հլա մի րոպե հանգստացեք։ Դա խուժ անի մեգը։ Ինչ կուզես ես խեղճ մարդուց, հա? Կլիմաքսը գլխուդ է զարգի փչացած։ Ջեմիկ, ես բոլորին քեզ հետ համաձայն չեմ։ Ես խեղճ չեմ։ Ինչ բան է։ Սերոժի գրիպիլի։ Չեմ հասկանում։ Ձեզ երկուսին ինչ գործակա կծել։ Քիպիլի գանա։ Ես դուր հարցի հետո գլուզը մենք էցիլ է։ Հլա ես թեղլա։ Հլա ես թեղլա։ Սերոժ։ Հա։ Սերոժի։ Հա։ Սերոժ ջան, արի գնանք իմ տուն, թող մեր երկու օր անցնի, Ջեմիկը կսարի, հետո նոր իրան կասես, որ դու ինձ ես սիրում։ Այ աղջի, ինչ կուզես, գնա քոտուն կսեմ, աշկենտ փորել կուտամել է, հելը կեցկեցին ու մուսիկա, դու չես ճան չենցի Ջեմիկ կսեր, հա։ Ջեմիկ, սիրելիս, արի, դու գիտես, որ ես քեզ սիրում եմ, դու շատ լավ գիտես, բայց քանի որ մի քիչ նա, բան է, արի համաձայնվի, որ չկատաղի, էլի Սիրո, լուսիկ, ուրեմն դու գիտես, որ ես միշտ էլ գախտնի սիրել եմ։ Բայց քանի որ մեր այս սիրո մասին նա չպիտի իմանա, հա, դու համաձայն ես, որ այսպես հետո ես կգամ եւ քեզ կասեմ, որ քեզ սիրեմ։ Սրանք չեն իրոպե։ Իրոպե։ Սոս։ Սոս մյուտ շուտ գնա բաննա անդունի, շուտ շավելով բաննա պիտի ընդունես, իչի մյուտ գոգի, իչի կեզ ասում, գնա բաղնիք, շուտ արա, Սոս! Ես ինչ անումստը? Սոս առավաժույս ծիտ է, արյականչում բաներ, բաղնիք, բաննա տես ինչ ակե։ Մենակ իմ դիակի մրայով, Սոս, արյան ճապատից Կակրաս կպրծնեք ես բարոշին բավատել մեզ մեծ դպեր կա։ Սոս, ինչ ես անում։ Ենք ավտում է։ Ուզույի թարի ինչ ես անում։ Ես կող մարի ասում։ Նա կյանքը Ալուսիկ ջան, ես է կասկացել, որ դու աննորմալ ես, բայց ու սա հարևանները կիները դիկ չին էի, կայ Սերոժը ինչ կուզես, համակեր վետ մտքեր, որ ինգը քեզի չի սիրե, ասկրածքը չի սիրե, համեր են չի պտի, ինձ նման սիրուն, թոթոլ, վրպես տաղանդավոր և կիշտ կնոջը թողած, քեզի պեսին սիրի այն տվարդյաշկա. Ջեմիկ, մի րոպե, Սերոժ, մի րոպե, Ջեմիկ, դու գնացք արդեն անցել ա, դու, Սերոժը քեզ չէ ասում, Քայ աղջի, համել ասեմ իմանաս, որ դու ես աշխարի ամենը անտաղանդ հանդկապողն ես, այս կամար, ես ինչը սավնձի, դու այլ մարացաբ լիգացի, հմի աշկերը թարեն գլը, կեցիլ ա, Ջեմիկ, Սոս, Սոս դուրը բաց, այլ տղը չես լսում քո հետ եմ, Սոս, եթե հիմա դուրը չբացես, քեզ ինձ բաժանվում են։ Սոս, մոռացարով ա քո հրեշտակը։ Ալիժան, օքի, բրկի, ձանուն։ Սոս, մի քիչ համբերի, մի քիչ համբերի, տես հիմա մամայիդ ինչ եմ ասելու։ Սամտան է մի ուպե, Ջեմիկ, եսա մազերըտ կպոգիմ սը ձարը կատի կտամ կուրըտ, բանցիկով կպապեմ սը սիրում Հա կեցիլը, կեցիլը, լուսիճան, ընպես կսարգեմ որ ադամեն փորը կտամ է, սկուշ կուլ կունաս որ չխեղթում ես, չրադը չի զգուշ, դու կուլ կանում մաստագետես ես ադի գիրեմ, ահա Այստեղը, այ, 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 այստեղ, այստեղ, այնի ծուծ կուտամ, լան էլ, բաննագել ծուծ, Սերոժոք, այ, աղջի, բարձույի, այդ դուխ տունը բաննաչուրիք, հա, որ ստեղ կտունը չեն ջոտ անդել, ինչոր մեր դելիս, ամեր ես, շատ է լավ անում, քեզ ինչ, ինչ ես միրավորեմ իմ աղջկան, այ, ճադու, ես եմ ճադու, հա, հենց դու, ես եմ ճադու, հա, Ja, et denk us banna get dumek achi. Ha? Ich ches Baron. Lau selu gandes. Es. Selu is ja ich khandan u biza es. Te sach, en di sa parav chadu asam, ankap hankabo. Ja, nu tire. Te sach ja, yes ami, es nesta buitrelle la. Pero, pero, pero.
Amitesc nici că-l văd că pere 20 ceadu, a? Hec ce? Am zis am angap hankabov. Hec ce gălă? Că ai zic că da, am zic că da, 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 că ur, dur cu cas, dur. Merge. Ես ստանը մի րոպե էլ չեմ մնա։ Վաղուց պիտի ողջեր հավաքել այ համբար։ Ջեմիկ, դուրված, Սերուժ ինձ ասիրում։ Ձիկցի։ Հանքապ որիտես, հիմա ինչ ես անելու։ Սերուժ ճան, պիտուց ուդանք եսի տուշ, սիգնապույս տրելն է, ահես երգար սվերլոյով, այ Ai este țagă mea. Haideți în asta, haideți, haideți. Vorte. Anuște. Ore. Drele mi-a trecut. Vai mama ce. E doar la în pacmat. E din ce ca nu mai ai la servatne. Nimic durbat. Drele? Միացրել են, այլասերվածներ, նամուս, մամ, մամ դուրը բացեք, մամ դուրը բացեք, դեշը կգամ կեզ է կսպանեմ, Սերուժին է կսպանեմ, Սերուժին պետչի, ինձ է կսպանեմ, չէ, Անուշին է կսպանեմ, այդ հենց գործը սպանելուն հասա, հիշեցիր, հա Անուշին, բարձրուտ Գիտես ինչ բարձրին, ես հեշտ հանձնվողներից չեմ, սոսը իմնա, չգիտեմ ինչ ես արել այդ կախարդ, բայց սոսը ինձ ասիրում, ոչ արդին բաղոց հանձնել ես, սոսը իմնա, չնա մի ռոպե, մի ռոպե, ինձ մեջտեղի սպիկիս, սոս, սոս արի դուրը ջարդենք, սոս, արի դուրը ջարդենք, Ջեմիկ դուրը բաց, Լավ է, սակեցի, հրի աշիմ, մեկը բացատրս, ինչ ես անելու, հմ? Սերոշը, ստենը ստի, սախ բացատրեմ գլ, ուրեմ են, հետ այլանդագը, ընձի սավ, անկապ հանկապող ու անդաղամ, բայց, կանի որ, աշխարգում էլ պես մար չի ծնվե, որ ինձ պես բանս է, ես պտի լուսիկին սբան եմ, բայց, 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 կանի որը դորումար կրդապատա ինձի բան նստասնեմ, ես պտի նենց են եմ, որ լուսիկին կրա սբան եմ, Ջեմի ջան, գիտես չէ, եր իմ ամեն կնելուց առաջ, ես կո պոեմներն եմ կարդում, որ դու հանճար ես, հանճար, սպես պրդե, սպես պրդե, ասի կողի ծագը, մի ռոպե, ապրիս, լավ է, լավ է, լավ է, լավ է, լավ է, շատ լավ է, Ջեմի, ես չէ հասկացա, տունըք մի սուրու մարդ, խալխի տղուն արը մտել ես վաննա, էտի չէ իկանում, պեն էլ դրելո։ Որ դու սուս մնա, հա, ընդարապես չխոցես, կիպի լիգըմ, իչի, իչի վարդ ես, չնեն է տվել են, կրդա պատայի տունը դելծվե։ Հեմունտ ես, ադվես նաս։ Բայ, Ջեմի։ Դիկի Ջեմիկ, ես բարձրին ուզումա մեզ բաժաննի։ Աղջիչը, ուրեմը լսե, ես աշխրկում մենակ մի մարդ կա, որ իրավունք ունե, սոսիգին կեզնից բաժանելիք ես եմ, ես էլ հել էլ պիտքը չունիմ։ Մերբում ես կուճանին, դելավ, դելավ, դինջնանք, դինջնանք որ, ես էլ դինջնանք, եկեք իրեք ինչ ենենք հետ հեկճան, են Սուսանպարով թե եխմենք։ Այ, Սուսանպարով չայ շոտ կար վատաժեր։ Այյանի օգնի, այյանի, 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 այյանի
Լուսիկին էլ քիչ։ Էս։ Էի։ Ինչա գրել։ Ես քո հրաշտակն եմ, դու իմ ասպետը, մեզ ոչ ոք չի կարող բաժանել, քո սապը։ Սոս քո երկտող ա գողացել։ Ճարը։ Քո երկտող ա գողացել։ Այդ ինչ խոսի։ Էդ ես մեր կողքի փայտստի գայինին ա սիրում։ Քեշտեն ինքան ա սիրում, էդ աչքին ա ընդհանրապես չի սիրում։ Ոչ է տանտերը գիտի ու դրա համար Սաշենկով մեկ այդ բաներն ա զապիսկի։ Ես էլ ուրախացել եմ, մտածեցի ինձ ես գրել։ Սոս ջան, էդ տղուն, գիտես ինչ է պետք սա, որքան որ հուր կա իմ սրտում, բոլորը քեզ, բոլորը քեզ, որքան որ սեր կա իմ սրտում, բոլորը քեզ, բոլորը քեզ, էդի գրիար, գրիար, կուտաս է տղին, էդի գոր կայանին կարտաշը, կայան էլ չի մեր ժեմ, լավ ես տարկությու, ես եմ գրել, ես եմ գրել, Եթե մամս տեսնիր է, որ սրով չայ գխմենք, շատ գուրախանարող որմածիկը, Սոսիկշան, ասիկ էլ ձերն է, վերու, վերու, ասիկ չար է, տղաճան, չայնիկ ասիկ ինչկ պես խես, չէ, ասիկ Սուսան բար է, ասիկշան, մեկ էլ են պանպեր են, են խունգամանը պեշ, դորով է ծխեն գոշ, մի քիչ բաթ հոտքու, կակեց ես ոտ ծիկան, օտափոխվի կդոր, առաջարի, արե շաշի գալ գոլ են մեկ, կուտասում, խմեք, խմեք. Նրե մի քիչ է լսներ, ջերի ճան։ Լուսիկ ճան։ Լուսիկ ճան, կսես տունը ջուր է լծվե, հա։ Ջեմիկ, ոնց որ օվկյանոս, Ռեմոնտը, պատվես մոտ, պատվես մոտ, հաբա։ Լուսիկ ճան, հաբա, կսես օվկյանոս, շտը պստիկ տունը ինչ օվկյանոս ասիմ գարդ, բան չահի ջեղը։ Չայիքի մեջ էդ ինչ գենտարիներ կաբրեին, չէ միշ է, հա չէ միշ է, գիտես։ Բացի ասատրինից գորտ է։ Հոտաշն է։ Ինչ եմ գը, խոսկեն ինչ գրեն, որ ես գրել էի պզդիկ վաղթը։ Հոքրիկ գորտիկ կարմիր դոտիկ, ոս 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 Այդ խոսկերը ես եմ գրել, բզդիկ մաղթեքը, որ կարդել երս գուլաս։ Համ գուլամ, համ կխնդամ, հետ ինչ ես։ Վարդը չէ զում մսել պարսը կամ է շատյանս գիտես, ինչ է լավ հոտ ես ու սամպարի հոտը, կխնդստի, կզգաս, կզգաս, պոխել, Հոքրիկ գորտիկ կանաչ տոտիկ, ոստոստում ես ջրին մոտիկ, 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 Տաս! Հավալ եք եմ, յա! Ես իչ մումիայի պարկաց տեղ, բա Անուշը սուրա։ Անուշն է, ասիք զսպեք ես։ Դու ես պանդել իմ Անուշը։ Լուրերով լսել եմ ոշ, մի կդի այլ մոլորակայինի դիագ եք թե։ Այլ մոլորակայինների հետ կապի գաղնի բաժանում։ Հայաստանի մասնակից։